Սրբորակի վարորդի տարբերությունը իրենք առաջապես գում են կալորականությունը, նույն մեքենայով ավելի հեշտ հաղթահարելու բերետները, արագություն բացելու, զարգացնելու հնարավորությունները, շարժիչի աշխատանքի ձայնը, երկարատև նրա երաշխիքային սպասարկումը եւ այլ տարբերություններ։ Այսինքն, այստեղ խնդիրը միայն հարկերով չի բարված այդ 7%-ը, մնացածը վարլանյութի շատ արհեստական տարբեր բաներ են, որոնք հասկանալի չի, կամ այստեղ խառնում։ Իսկ այդ արհեստական ավելի էժան չպիտի լինի ուրեմն բենզինը։ Ինչպես? Եթե արհեստական շատ է, հա, կոմպոնենտներ, արդյոք ավելի էժան չպիտի լինի բենզինը։ Կարծում եմ, որ Էկոնոմիկայի նախարարությունը ունի եւ պետք է հետեւի ստանդարտներով, համապատասխան համապատասխանությունը չի իրականացվում։ Օրինակ, միջազգային մակարդակով տարբեր միջազգային նաեւ սերտիֆիկացնող մարմիններ ունեն նման նաեւ ծառայություններ, երբ որ օրինակ մեքենայի շարժիչը կարող է շարժից դուրս գալ, նրանք կարող են հետազոտել դա վարորդի պատճառով է եղել, թե մեքենա արտադրող։ Եվ եթե դա վարորդի պատճառով է, այդ սանկցիաները ներկայացնում վարորդի ներկրողին կամ այդ վարորդը վաճառողին։ Մեզ մոտ այս խնդիրը ոչ ոք չի նայում արդեն, ոչ ոք ուշադրություն չի արել։ Ինչու, որ այստեղ ֆլեշի գործոնը կա ձեր կարծիքով։ Չի, կամ էլ պրոֆեսիոնալիզմի պակաս է, որ պետք է այդ հարցերին հետևել։ Իսկ մի գուցե ներկրող օլիգարխի ազդեցությունն ամեն։ Հիմա եթե ներկրողը հիմնականում ռուսական թեկուս կողմն է, որը վերում է բաշխում է սահմանները այլ պատճառողների, ուրեմն ռուսական կողմը պետք է այդ պատասխանատվությունը կրի, ինչու է անվորակ վարլանդը վերում Հայաստան, իսկ նույն ընկերությունը Ռուսաստանում վաճառում ավելի որակի վարլանդը։ Այսինքն, մեր պետական մարմինները պետք է հսկեն, երբ մեր սպառողի շահերը պաշտպանեն։ Սպառողի շահերը պաշտպանելը միայն ՀԿ-ների գործը չի, սպառողների միությունների, այլ նաև հենց պետական համապատասխան մարմինների խնդիրն է։